Ողջույն սիրելի փոքրիկներ, ես այսօր մենակ եմ վարելու հաղորդումը և չեմ ունենալու հյուրեր, կարող եք ասել ինչու, շատ ճիշտ եք, որովհետև մենք այսօր ամփոփելու ենք և վերհիշելու ենք մեր սովորած նախորդ 4 տառերը։ Գիտեք, ասում են, որ միայն սովորելը բավարար չէ, պետք է անընդհատ կրկնել և վերհիշել, որպեսզի ամրապնդենք մեր գիտելիքը։ Այ օրինակ ես այս շաբաթվա ընթացքում անընդհատ խառնում եմ ե և է տառերը, բայց շատ ուրախ եմ, որ այսօր կրկնելու եմ ու այլևս չեմ խառնի այս երկու տառը։ Դե ինչ, սկսենք։ Նախ եկեք հիշենք, թե որ տառերն ենք այսօր վերհիշելու, երեխաներ։ Յ, է, ե և վ։ Սկսենք յ հնչյուն տառից։ Յ տառը սովորելուց մենք բացահայտեցինք, որ հայերենում շատ քիչ բառեր կան, որոնք սկսվում են յ տառով, բայց որքան բառեր ունենք, որտեղ յ հնչյուն տառը թաքնված է։ Ես վստահ եմ, դուք արդեն անգիր եք արել և ձեր մայրիկների համար արտասանել եք Հովհաննես Շիրազի բանաստեղծությունը։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ արևի դեմ մի ճրակ։ Այս քառատողի մեջ 6 անգամ կրկնվում է մայրս բառը և այս բառը։ Դե ինչ երեխաներ, ժամանակն է նաև վերհիշենք, թե ինչպես է գրվում յ տառը։ Յ մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից փոքր կեռիկով մասնիկ ենք անում, հետո գծով իջնում մինչև տողը։ Այնուհետև այդ մասնիկին կպած գծով իջնում ենք դեպի ներքև, հատում տողը և ժապավենաձև մեծ մասնիկ անում։ Ե փոքրատառը գրելու համար տողից մի փոքր վերևից գծով իջնում ենք ցած, հատում տողը և ժապավենաձև մասնիկ անում։ Ահա երեխաներ, մենք տեսանք ինչպես է գրվում յ-ն և դա ինչ է նշանակում։ Շատ ճիշտ եք, որ արդեն կարող ենք կազմել բառեր յ տառով։ Օրինակ, մենք այստեղ ունենք լ տառը, ունենք ուն, որը ձայնավոր է, լ, ու, յ և ս։ Ինչ ստացվեց փոքրիկներ։ Ճիշտ է, լույս։ Եվս մեկ բառ հիմա կկազմեմ, տեսնեմ, ինչ տառեր ունենք, ահա, յ, ա, ս, ա, մ, դարձյալ ա ձայնավոր և յասաման, ստացվեց յասաման։ Երեխաներ, մենք դեռ չենք վերհիշել, թե ինչպիսի հնչյուն է յ-ն։ Միասին փորձենք երգել, դուք էլ ինձ հետ։ Յ, ոչ, չի ստացվում այն երկար երգել, ուրեմն բաղաձայն է։ Դե ինչ վերհիշեցինք յ տառը, անցնենք հաջորդ տառին։ Ահա երեխաներ, ժամանակն է վերհիշել է և է տառերից մեկը, որը ես անընդհատ խառնում եմ, սկսենք է-ից։ Նախ եկեք վերհիշենք, թե ինչպիսի հնչյուն էր այն, ձայնավոր, թե բաղաձայն։ Ինչպես ենք փորձում, ինձ հետ միասին երգում ենք։ Այո, են ձայնավոր է, որովհետև կարողացանք երգել։ Եկեք տեսնենք, թե ինչպես է գրվում են։ Ավելի ճիշտ վերհիշենք։ Է մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից փոքր կեռիկով մասնիկ ենք անում։ Ուղիղ գծով իջնում մինչև տողը, այնուհետև փոքրիկ ժապավենաձև մասնիկ ենք անում անմիջապես տողի վրա։ Այնուհետև գծի մեջտեղի հատվածից հորիզոնական ուղղությամբ փոքր մասնիկ ենք անում։ Է փոքրատառը գրելու համար տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք մինչև տողը, այնուհետև փոքրիկ ժապավենաձև մասնիկ ենք անում անմիջապես տողի վրա, որից հետո գծի մեջտեղի հատվածից հորիզոնական ուղղությամբ փոքր մասնիկ ենք անում։ Հիմա քանի որ արդեն վերհիշեցինք, թե ինչպես է գրվում է հնչյուն տառը, արդեն կարող ենք կազմել անուններ։ Միասին փորձենք երեխաներ, որտեղ է են, ահա, ես հիմա կազմելու եմ Էրիկ անունը, Ժ, մեզ պետք է ի ձայնավորը և կ։ Ստացվեց, եվս մեկ անուն փորձենք հիշենք, Էմիլ, որտեղ է մեր են, ահա, մ, ի ձայնավորը և լն, Էմիլ, և եվս մեկ անուն եկեք փորձենք երեխաներ, Էմմա, ես հիմա այն կկազմեմ, մ, Էմման գրվում է երկու մյով, Էմմա։ Տեսակ երեխաներ, մենք կարողացանք վերհիշել է տառով սկսվող անուններ։ Ինչ ենք բաց թողել,
Ես հիշեցի շատ կարևոր հատկություն է տառի մասին։ Այն պարզապես տառ չէ։ Այն նաև բառերին միանալով դառնում է օժանդակ բայ։ Հիշում եք երեխաներ, մենք ասում էինք պարում է, երգում է կամ ասում էր, ասում էին։ Հիշեցիք։ Կեցեք փոքրիկներ, բայց նաև պետք է հիշեցնեմ, որ մենք առանձին գրում ենք, կարդում ենք միասին։ Ասում է, ասում էր, երգում էր, պարում էին։ Օժանդակ բայերի մասին մենք դեռ մանրամասն կսովորենք հետո, իսկ հիմա ժամանակն է վերհիշել ե տառը։ Ահա երեխաներ, հաջորդը մենք վերհիշելու ենք ե տառը։ Ե տառի դեպքում մի փոքր ամեն ինչ ավելի բարդ էր, բայց չենք վախենում, չենք խառնվում իրար։ Ես հերթականությամբ հիմա կկրկնեմ եւ դուք կվերհիշեք ու ել չեք մոռանա, սիրելի փոքրիկներ։ Հիշում եք, մենք սովորեցինք, որ երբ ե-ն բառասկզբում էինք կարդում, այն կարդացվում էր ය գումարած է հնչյունները։ Ահա, երբ բառասկզբում ենք ե-ն կարդում, այն հնչում է ե։ Որտեղ է մեր ե-ն։ Ահա, այն հնչում է ե։ ය ու է հնչյուններն ենք օգտագործում։ Օրինակ, հիշեք բառեր. երամ, երկիր, երեք։ Վստահ եմ դուք էլ մի քանի բառ հիշեցիք։ Բայց երբ ե-ն գրվում է բառամիջում կամ բառավերջում, այն կարդում ենք պարզապես է։ Հիշեցիք երեխաներ։ Շատ լավ է։ Եկեք գնանք այս մյուս գրատախտակի մոտ, որովհետև մենք շատ բան դեռ պետք է վերհիշենք ե տառի մասին։ Ահա, սիրելի փոքրիկներ, մենք այստեղ ունենք այն օրինակները, որը քիչ առաջ ես ձեզ ասացի, եկեք մի անգամ էլ կրկնենք, երբ բառասկզբում տեսնում ենք ե տառը, այն կարդում ենք ե, ය գումարած է, երամ, երկիր։ Ահա, իսկ երբ բառամիջում ենք տեսնում ե-ն, այն կարդում ենք պարզապես է, սեր, կեր։ Երեխաներ, մենք նաև պետք է պարզենք, թե ինչպիսի հնչյուն է ե-ն, հիշում եք։ Ե, վերջում լսում ենք է հնչյուն է, իսկ են ձայնավոր է, թե բաղաձայն։ Երգենք միասին, դե ինձ հետ։ Այո, մենք քիչ առաջ հիշել էինք միասին, որ են ձայնավոր է երեխաներ, հետևաբար ե-ն նույնպես ձայնավոր է։ Տեսնենք, թե ինչպես է այն գրվում, որ ավելի լավ ճանաչենք։ Ե մեծատառը գրելու համար տողի վերևի հատվածից փոքր կեռիկով մասնիկ ենք անում, ուղիղ գծով իջնում մինչև տողը, այնուհետև փոքր կեռիկով երկու մասնիկ ենք անում դեպի աջ ուղղությամբ։ Այնուհետև գծի մեջտեղի հատվածից հորիզոնական ուղղությամբ փոքր մասնիկ ենք անում։ Ե փոքրատառը գրելու համար տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք մինչև տողը, այնուհետև փոքր կեռիկով երկու մասնիկ ենք անում դեպի աջ ուղղությամբ։ Այնուհետև գծի մեջտեղի հատվածից հորիզոնական ուղղությամբ փոքր մասնիկ ենք անում։ Երեխաներ, քանի որ մենք արդեն վերհիշեցինք, թե ինչպես է գրվում ե տառը, վերհիշում ենք եւս երկու կարևոր հատկություն ե տառի մասին եւ անցնում ենք հաջորդ տառին։ Հիշում եք ա տառը ինչ հատկություն ուներ։ Կապում էր երկու բառերը իրար եւ ստանում էր նոր բառ, օրինակ դեղատուն կամ նավապետ։ Նույն հատկությունը ունի ե տառը։ Այն կապում է երկու բառերը իրար եւ մենք ստանում ենք նոր բառ, երեխաներ։ Դե միասին կրկնենք. պատ է պատ կամ սար է սար։ Հիշեցիք։ Վստահ եմ, որ այո։ Եվ վերջին հատկությունը, որը ուներ ե տառը, այն ավելացնելով լ տառի հետ միասին առարկային, ստանում ենք գործողություն, երեխաներ։ Ինչ է այստեղ պատկերված։ Ճիշտ է, սղոց, իսկ այստեղ զանգ, կեցեք։ Եվ ավելացնելով ය ու լ տառերը ստանում ենք սղոցել, զանգել, սղոցել եւ զանգել։ Երեխաներ, մենք վերհիշեցինք նաև այս բարդ հատկություններով տառը, իսկ հիմա անցնենք հաջորդ տառին։ Մեր այսօրվա ամփոփման վերջին տառը վ-ն է։ Նախ եկեք պարզենք այն ձայնավոր հնչյուն է թե բաղաձայն։ Երգենք միասին, երեխաներ։ Չի ստացվում երգել։ Փաստորեն վ-ն
բաղաձայն հնչյուն է։ Եկեք նաև շատ արագ տեսնենք, թե ինչպես է գրվում V տառը, որ ամրապնդենք եւ անցնենք առաջ։ V մեծատառը գրելու համար տողի վրա փոքրիկ կեռիկով մասնիկ ենք անում։ Այնուհետև տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք, հատում տողը, հասնում մինչև տողի մեջտեղի հատվածը եւ փոքր ժապավենաձև մասնիկ անում։ V փոքրատառը գրելու համար տողի վրա անում ենք A փոքրատառից մեզ արդեն հայտնի մասնիկը։ Այնուհետև տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք, հատում տողը, հասնում մինչև տողի մեջտեղի հատվածը եւ փոքրիկ կեռիկով մասնիկ անում։ Մենք վերհիշեցինք, թե ինչպես է գրվում V տառը եւ կարող ենք արդեն բառեր կազմել V տառով։ Ինչ բառեր կարող ենք կազմել։ Եկեք պարզ երկու բառ կազմենք, երեխաներ։ Լավ եւ վատ։ Երկուսն էլ ունեն V տառը։ Մի դեպքում բառասկզբում, մյուս դեպքում բառավերջում։ Որտեղ է L-ն, ահա, L, A եւ մեր V տառը։ Ահա, լավ, եւ V, A, T։ Ահա, երեխաներ, մենք կազմեցինք երկու բառ, որոնք ունեին V տառը։ Հիմա եկեք հիշենք շուտ ասելուկը, երեխաներ։ Ահա, մեր այս գրատախտակին այն գրված է։ Ահա, սիրելի փոքրիկներ, վերհիշենք միասին։ Կարմիր վրան սպիտակ, վրան կարմիր մի պիտակ։ Մեկ անգամ էլ փորձենք ավելի արագ։ Կարմիր վրան սպիտակ, վրան կարմիր մի պիտակ։ Դուք եւս կրկնեք մի քանի անգամ, մինչև այն դառնա իսկական շուտ ասելուկ։ Բայց հիշում եք, երեխաներ, այս շուտ ասելուկի մեջ մենք ունենք երկու վրան, որոնք տարբեր նշանակություն ունեն։ Մի դեպքում վրան դա ջրակայուն կացարանն է, որի մեջ մենք կամ խաղեր ենք խաղում, կամ տանում մեզ հետ ճամփորդության, իսկ մյուս դեպքում վրան նշանակում է ինչ-որ մի բանի վրա։ Սա եւս վերհիշեցինք, երեխաներ, վերհիշեցինք մեր սովորած 4 տառը եւ 3 հնչյունը եւ վստահ եմ, որ չեք մոռանա ու ել չեք խառնի դրանք։ Երեխաներ, շատ սովորեք, որովհետեւ մանկությունը տրված է պարզ երջանկությունները վայելելու եւ որքան հնարավոր է շատ գիտելիքներ ստանալու համար, որովհետեւ այսօրվա սովորածը մեզ վաղը դարձնելու է կիրթ ու գրագետ քաղաքացիներ։ Բարև ձեզ իմ շատ սիրելի հեռուստադիտող երեխաներ։ Ահա եւ կրկին հանդիպեցինք դասերից հետո, միասին սովորելու, խաղալու եւ մեր գիտելիքները հարստացնելու նպատակով։ Նախորդ հանդիպումներից մեկի ժամանակ ես ձեզ ծանոթացրեցի աշխարհի ամենագեղեցիկ արվեստներից մեկի բալետի հետ։ Մենք իմացանք, որ բալետը իր մեջ միավորում է երաժշտությունը, պարը, ինչպես նաեւ դերասանական արվեստը։ Ինչպես նաեւ մենք միասին իմացանք, որ բալետ պարելու համար պարուհիները հագնում են մասիկներ, որոնք կոչվում են պուանտներ։ Բայց ես վստահ եմ, որ դուք դեռ շատ հարցեր ունեք եւ ուզում եք ավելի մոտիկից ծանոթանալ այս զարմանահրաշ աշխարհի հետ։ Այդ նպատակով էլ ես այսօր տաղավարում հյուրընկալում եմ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, բալետի առաջատար արտիստ Ռուբեն Մուրադյանին։ Բարև ձեզ։ Ինչպես նաև գեղեցկուհի Աննային, Ռուբենի դստրիկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր մենք միասին խոսելու ենք բալետի մասին։ Ռուբեն, խնդրում եմ մեր հեռուստադիտող երեխաներին, ովքեր ծանոթ չեն բալետին, չեն տեսել ոչ մի ներկայացում, շատ կարճ եւ շատ պարզ ներկայացնեք, ինչ է բալետը։
Եթե չեն եկել ու չեն տեսել բալետ, ուրեմն նկարագրելը շատ անտեղին է։ Հակառակը կարող եմ խորհուրդ տալ, որ մոտ օրերս եթե հետևեն ու տեսնեն, որ մեր թատրոնում ինչ ներկայացում կա, անպայման գան, որովհետև հեքիաթը նկարագրել չի կարելի։ Բալետը առհասարակ դա հեքիաթ է, ուղղակի հեքիաթ։ Որտեղ որ մենք տենց առիթ ունենք ու բախտ ունենք առնչվելու, այդ հեքիաթում ինչ-որ մեր մասնակցություն ունենալու։ Մի խոսքով, ամեն դեպքում նկարագրել այդպես շատ կարճ չի ստացվի, դրա համար խորհուրդ եմ տալիս, որ շուտ շտապեն գան մեր թատրոն։ Շատ լավ, մենք բոլորս հասկացանք, որ այ բալետին ավելի մոտ ծանոթանալու համար պիտի գնանք ներկայացնել։ Ուզում եմ, որ դուք հեռուստադիտող երեխաների արդեն մայրիկներին խորհուրդ տաք, ինչպես նկատել, որ երեխան օրինակ ունի որոշակի տվյալներ բալետ ապրելու համար։ Դե ճկունություն, եթե ձեր երեխան, չգիտեմ, տենց երաժշտություն է միացնում ու ամբողջ օրը տանը պարում է, պատտվում է, թրվռում է, կիսամատ է այսպես մատների վրա է բարձրանում, տարօրինակ ու շատ անսովոր բաներ է անում, ապա այդ դեպքում խնդրում դիմեք Պարավեստի քոլեջին, այնտեղ կան մասնագետներ, նրանք կորոշեն արդյոք նա կարող է հետագայում բալետի արտիստ դառնալ, թե ոչ։ Իսկ ձեր աղջիկը Աննան ունի համապատասխան տվյալներ բալետի պարուհի դառնալու համար։ Այ չգիտեմ, բարեբախտաբար թե ոչ բարեբախտաբար, բայց այո։ Ունի։ Իսկ դուք ինչպես հայտնվեցիք բալետի աշխարհում։ Շատ պատահական իրականում հորաքրոջս ու հորս տենց ցանկությունն էր քուր ու եղբայր նստած տենց հեռուստացույց էին դիտում ու չգիտեմ ինչի որոշեցին որ ես պետք է տենց բալետով զբաղվեմ իհարկե հարցրեցին իհարկե ասեցի ոչ իհարկե միանգամից կաշառեցին միանգամից ես էլ իհարկե համաձայնվեցի ու այդպես շատ տենց պատահական շատ արագ հայտնվեցի Պարավեստի ուսումնարանում, քննություն, ուսուցնելություն։ Եվ հետո սկսեցիք շատ աշխատել, ճիշտ է։ Աշխատել միանշանակ։ Ինձ թվում է յուրաքանչյուր մասնագիտության համար, յուրաքանչյուր արդյունք գրանցելու համար պետք է շատ աշխատել։ Ահա, միանում եմ ձեր կոչին եւ հեռուստադիտող երեխաներին ասում, որ եթե ունեք նպատակ, եթե ունեք ցանկություն, պետք է դրսևորեք անասելի աշխատասիրություն, որպեսզի հասնեք արդյունքի։ Աննա ջան, ես գիտեմ, որ դու կարողանում ես գեղեցիկ պարել բալետ, ճիշտ է։ Շարժումներ կատարել։ Դու քո ընկերներին պատմում ես այդ ամենի մասին, բալետի մասին, ցույց ես տալի որոշակի շարժումներ նրանց դպրոցում օրինակ։ Այո։ Ահա, ինչ ես անում, ասում ես, որ գան բալետի ներկայացում դիտեն օրինակ։ Լավ, հիմա տես, ով է քեզ համար աշխարհի ամենալավ բալետի արտիստը։ Իմ հայրիկը։ Ապրեց։ Աննա, իսկ հիմա դու կարող ես մեզ մի քանի շարժում, պարզ դասական բալետից ցույց տալ։ Համ մեր հեռուստադիտող երեխաներին։ Այո։ Ահա, արի դե։ Այստեղ կանգնի, վստահ եմ բոլորը քեզ տեսնում են, դե ցույց տար։ Ահա, տեսեք ինչ գեղեցիկ տեսարան, ինչ գեղեցիկ շարժում։ Կեցես մի բանել, մի հատել։ Ամեն ինչ ճիշտ է Ռուբեն։ Մի հատել արա, մի հատել։ Քեզ ով այս ամեն ինչը մի հատել անջան։ Չէ, դրա համար պետքա մեջքդ պահես, պետքա ձեռքերը ճիշտ անես, ինչ է դրանում ինչ է։ Նկատողությունները, դիտողությունները մենք ամեն ինչ հաշվի կառնենք, բայց ես վստահ եմ, որ մի քանի հեռուստադիտող արդեն հեռուստաէկրանի դիմաց կատարեցին այն շարժումները, որը որ ցույց տվեցիք։ Այ բալետի շարժումներ, պտույտներ, պարային դիրքեր, այդ ամենն ասելուց հետո ինձ մոտ ասոցիացիա է առաջանում հոլի հետ։ Մի հատ ուզում եմ հիմա տեսեք։ Աննայում ես, դուք եք նայում, ուշադիր։ Հա, հոլը նմանեցնում եք մեր պտույտներին։ Ես փորձում եմ, ես չգիտեմ, արդյոք նման է։ Դե 5 պակաս բալետի արտիստը կարելի ասել։ Ահա, իսկ որպեսզի բալետի պարուհին կարողանա այսքան պտույտներ կատարել, Ռուբեն։ Վայ, դրա համար գիտեք ինչքան պետք է աշխատի բալետի այդ արտիստուհին, կամ չգիտեմ, տես բալետի դերասանը, ոչ միայն բաղջիկներն են պտտվում, նաև մենք էլ ենք պտտվում։ Ուղղակի նրանք պտտվում են պոանտների վրա, երբեմն նաև մասիկների աղջիկները, իսկ մենք հիմնականում մասիկների։ Մենք պոանտներ չենք կրում, տղաները չեն կրում պոանտներ։ Ու պտտվելու համար առնվազն մի 5-6 տարի պետք է որ տես դաժան քրտնաջան աշխատես, որ հետո հասնես այն արդյունքին, որը որ մենք երբեմն տեսնում ենք բեմում։ Շատ լավ։ Աննա, դու գիտես Կարապի լիճը ներկայացման մասին, լսել ես երբևէ բալետային այդ ներկայացումը։ Ոչ։ Ահա։ Ոչ չես լսել։ Տանը հայրիկի։ Կարապի լիճը, կարապները։
Լավ, մենք կհարցնենք, մենք ձեզ անպայման կհարցնենք եւ դուք մեզ կպատմեք, բայց մենք գիտենք, նախորդ հաղորդման ընթացքում, երբ որ մենք ծանոթանում էինք բալետին, ասացինք, որ Կարապի լիճը ներկայացման մեջ Սև կարապը 32 պտույտ է կատարում, ճիշտ է։ Դա իրականում ֆենոմեն դեպք էր, որը որ առաջ բերեց հենց Սպեցիպան, Մարիո Սպեցիպայի մասին է խոսքը գնում, դա վիրտուոզներն էին ժամանակին, միմիային կարողանում 32 հատ ֆոետ է կոչվում դա, այդ պտույտները, վիրտուոզներն էին միմիային կարողանում դա անել, ու ովքեր որ դա անում էին, արդեն թագավորները, ցարական դարաշրջանը, թեկուզ իմպերատորներ, արդեն նրանց մոտ տենց ճաշկերույթի կամ պրիմաներ էին միանգամից համարում։ Այո, ոչ միայն Սև կարապ, այլ շատ ներկայացումներ հանդիպում, Դոն Քիխոտում Կիտրին, մի խոսքով շատ ներկայացումներ, որտեղ որ բալետի դերասանուհին պետք է անպայման 32 հատ իր ֆոետեն անի։ Ահա, եւ որպեսի այհոլի նման, այո, նույն տեղում ճիշտ հավասարակշռությունը պահելու համար կատարել այդքան շատ պտույտներ, պետք է շատ աշխատել։ Ես կրկին անգամ ուզում եմ, որ Աննան հեռուստադիտող երեխաներին ասի, որպեսի գեղեցիկ եւ լավ բալետի պարուհի դառնանք, ինչ պիտի անենք։ Լավ սովորենք եւ շատ բարենք։ Ահա, իսկ լինում է, որ դու խաղի հաշվին ես պարում։ Այ օրինակ խաղ պիտի խաղաս, բայց ասում ես լավ գնա, մի քիչ էլ մարզվեմ, որ պտույտները ստացվի շատ։ Այո։ Այո, լինում է, որ խաղի հաշվին էլ ենք պարում։ Մենք հաղորդման սկզբից ասացինք, Ռուբեն, որ դուք դժվարությամբ մտաք բալետի աշխարհ, այսինքն դժվարությամբ գնացիք։ Ինչ դժվարություններ ընթացքում ունեցաք, որոնք հաղթահարեցիք դառնալու համար վաստակավոր արտիստ։ Պարովեստի ուսումնանի համայնքին դիմանալն էր դժվար, որը որ կարողացա հաղթահարել ամենայն դեպքում։ Իսկ սիրով էիք գնում փորձերին։ Սիրով էի գնում, իհարկե սիրով էի գնում։ Սկզբից անկեղծ մտածել էի խորամանկեմ, կընդունվեմ, ես իմ կաշառքը կստանամ, բայց հետո դա իրոք որ գայթակղություն է։ Պարովեստի ուսումնանը լրիվ մի այլ աշխարհ է, մի այլ մոլորակ է։ Այ այնտեղ հեքիաթը շատ ավելի վառ է, հատկապես հենց այդ տարիքում, երբ որ դու գնում ես դա 9-10 տարեկան, 8 տարեկան այդ հասակի մասին է խոսքը գնում։ Ես մի քիչ ավելի ուշ ընդունվեցի, 10 թե 11 չեմ էլ հիշում։ Մի խոսքով ու տենց անհնար է չսիրահարվել ուղղակի։ Շատ լավ, իսկ երեխաներին որ տարիքից տանել, որպեսզի իրենց համար հաղթահարելի լինեն դժվարությունները եւ իրենք կարողանան տեսնել այդ գեղեցկությունը եւ սիրահարվեն այդ արվեստին։ Դժվարությունը միմիայն ծուլությունն է յուրաքանչյուրից մեջ, ոչ մի դժվարություն չկա, երբ որ մարդ արածը կարողանում է իր ծուլությունը հաղթահարել, մնացած ոչ մի դժվարություններ նրա կյանքում չի կարող ունենալ։ Շատ լավ, ես չեմ կարող իհարկե ձեզ չխնդրել, որ դուք էլ մեզ մի քանի պարային շարժում ցույց տաք, եթե իհարկե հնարավոր է։ Ես գիտեմ հիմա ձեզ մոտ մասիկներ չեմ, բայց եթե հնարավոր է, որտեղ Աննան մեզ ցույց տվեց։ Դե եթե Աննան ցույց է տվել, ես ո՞նց կարող եմ ցույց տամ։ Ինչ ցույց տամ։ Դե ես չգիտեմ։ Մի հատ դու էլ մոտեցի հայրիկին, հələ տեսնեմ երկուսով ինչ կարող եք անել։ Երկուսով ինչ կարող ենք անել։ Արի փորձենք պիրոետ անենք։ Հա։ Այդ ձեռքից բայց պիրոետն անենք։ Դե կանգնի պասե։ Աչ ոտքը պասե, ահա, ոտքը բացում ենք առաջ, հիշում ես։ Հիշում ես։ Հա։ Արի լավ, դեռ կարող է պիրոետը չտասի, բան անենք, պատտվենք, ոտքը տողակի բաց, հետ ատիտյուդ։ Ոնց է կա։ Ատիտյուդ հետ։ Չէ, սպաս։ Հետ ատիտյուդ։ Ահա։ Ծալի ոտքը, ատիտյուդ։ Աննա։ Ծալի ոտքը, ատիտյուդ։ Ոտքը։ Լավ, դարի պատտվենք, ահա։ Սակներ։ Շնորհակալ եմ անչափ գեղեցիկ եւ հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ քեզ Աննա։ Շնորհակալ եմ Ռուբեն։ Շնորհակալ եմ ես։ Ահա, այսօրվա համար այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք դեռ անպայման կհանդիպենք։